Բարձր հարգելի ռադիոլսողներ, եթերում ֆինանսական շաբաթն է։ Ես Բորիս Վերդյանն եմ եւ կլուսաբանեմ ձեզ անցած շաբաթվա ֆինանսական շոկաների անցուդարձը։ Անցած շաբաթվա սկզբին դոլարը ամրապնդվում էր։ Եվրոպական կենտրոնական բանկի նախագահ Մարիո Դրագին Եվրոխորհրդարանում հայտարարեց, որ նրա կարծիքով տարածաշրջանի տնտեսությունը դեռ աջակցման կարիք ունի։ Չնայած նրան, որ Եվրագոտու տնտեսական աճը դառնում է ավելի լայնամասշտաբ, Դրագին հերթական անգամ դժգոհեց տարածաշրջանի գնաճից, որը ստիպում է ԵԿԲ-ին դիմել տնտեսության աջակցման մեղմ քաղաքականությանը։ Անցած շաբաթ հրապարակվել էին սպառողական գների ինդեքսի վերջնական տվյալները Եվրագոտու առանձին երկրների և ամբողջ տարածաշրջանի համար։ Տարածաշրջանի հիմնական երկրներում ցուցանիշը վերանայվել էր դեպի նվազում, իսկ ամբողջ Եվրագոտում այն նվազել էր 1.9%-ից մինչև 1.4%։ Եվրոպական արժույթի փոխարժեքը շաբաթվա սկզբին նվազեց մինչև 1.11-09 մակարդակ, սակայն այնուհետև վերականգնվեց։ Եվրագոտում մնացած վիճակագրությունը արդեն պոզիտիվ էր, գործազրկության մակարդակը շարունակեց նվազել, մայիսին հասնելով 9.3% մակարդակին։ Արտադրողական հատվածի գործարար ակտիվության ինդեքսը մնաց բարձր 57 մակարդակին։ Ոսկու գինը, ինչպես և մենք անխատեսում էինք, շարունակեց դանդաղ աճել։ Իհարկե, Եվրագոտու ցածր գնաճը և դոլարի ամրապնդումը փոքրինչ դանդաղեցնում էին դեղին մետաղի թանկացումը։ Գրեթե ամբողջ շաբաթ ոսկու գնանշանները տատանվում էին 1258-1270 դոլարը 1 ունցիայի համար միջակայքում։ Շաբաթվա վերջին աշխատանքային օրը հրապարակվել էին ԱՄՆ-ի աշխատաշուկայի տվյալները։ Այս անգամ նորությունները հիասթափեցրեցին ներդրողներին։ Գործազրկության մակարդակը ԱՄՆ-ում նվազել էր մինչև 4.3%, սակայն ԱՄՆ-ի ոչ գյուղատնտեսական հատվածի նոր աշխատատեղերի քանակը անսպասելիորեն ցածր էր, ընդամենը 138,000 դոլարը այդ նորությունների ֆոնին կտրուկ նվազեց և եվրոյի հանդեպ հասավ 1.1270 մակարդակի, իսկ ոսկին հասավ 1 ունցիայի համար մինչև 1279 դոլար։ Բրենտ տեսակի նավթի գրանշումները նույնպես կարողացան վերականգնվել, հասնելով 50.10 դոլարի 1 բարելի համար։ Այս շաբաթ ուշադրության կենտրոնում կլինի ԵԿԲ-ի հերթական նիստը։ Իհարկե, այդ նիստին որևէ փոփոխություն տեղի չի ունենա և նիստի արդյունքները արձագանք չեն գտնի շուկայում։ Ավելի հետաքրքիր կլինի հետևել Մարիո Դրագիի նիստին հաջորդող մամլոասուլիսին։ Դրագին անցած շաբաթ արդեն արտահայտվեց իօքուտ քանակական դյուրացման ծրագրի շահունակմանը և դժվար թե այս անգամ փոխի իր կարծիքը։ Տարածաշրջանի գնաճը դեռ ցածր է, բացի այդ, մոտ ժամանակներում Եվրամիության և Մեծ Բրիտանիայի միջև կսկսվեն Բրեքզիթի վերաբերյալ բանակցությունները, որոնք ամենայն հավանականությամբ կանցնեն լարված մթնոլորտում։ ԵԿԲ-ն դեռ նախընտրում է զերծ մնալ ռիսկերից և հավատարիմ կմնա ընթացիկ մոնետար քաղաքականությանը։ Որոշակի ազդեցություն շուկայի վրա կունենան Ֆրանսիայում առաջիկա խորհրդարանական ընտրությունները։ Կուսակցությունների վարկանիշների հրապարակումը միանշանակ կազդի ներդրողների ուշադրության վրա։ Այն դեպքում, եթե նախագահ Մակրոնի կուսակցությունը առաջատար լինի վարկանիշային ցուցակում, ապա Եվրոն կշարունակի աճը և կկարողանա հասնել 1.14 մակարդակի։ Սակայն, եթե վարկանիշային հաշվարկով Մարին Լեպենի ազգային ճակատ կուսակցությունը ստանա հարցվածների ձայների մեծամասնությունը, ապա պետք է սպասել Եվրոյի բացասական արձագանքի։ Այն կարող է նվազել մինչև 1.11 մակարդակ։ Նավթի գնի վրա այս շաբաթ նորից ազդելու են երկու փաստարկ՝ ՕՊԵԿ-ի կողմից ակտիվի արդյունահանման կրճատումը և ԱՄՆ-ի կողմից ընդհակառակը արդյունահանման ընդլայնումը։ Այդ պատճառով էլ նավթն այս շաբաթ կմնա 49-ից 52 դոլար 1 բարելի համար միջակայքում։ Հումքային ակտիվների գնանշումների վրա, այդ թվում ոսկու և նավթի, կազդեն Չինաստանի առևտրային հաշվեքշռի տվյալները։ Երկրի ներկրման ծավալը արդեն 2 ամիս նվազում է, և եթե այս անգամ նորից գրանցվի ցուցանիշի կրճատում, ապա հումքային ապրանքները կարժզրկվեն։ Ոսկու գինը կարող է վերադառնալ 1270 դոլար 1 ունցիայի համար մակարդակին, իսկ նավթինը 48.5 դոլարի 1 բարելի համար։ Այժմ մի համար այսքանը, ձեր հետ Բորիս Վերդյանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ։